լեռնային տուրիզմը որպես հանգստի տեսակ Հայաստանում հիմա շատ զարգանում է, ու շատերը գալով արշավ առաջի անգամ փորձ չունենալով ու իրանց համար շատ դժվար է եղել այդ արշավին մասնակցելը, բայց հետո կամաց-կամաց սովորում են ու դառնում են մեր մշտական արշավի մասնակիցներից, ու իրանց կյանքի մի մասն է դառնում արշավը, իրանք ամբողջ շաբաթ սպասում են, երբ պետք է գան հանգստյան օրերը, որ մասնակցեն արշավին։ Արշավից առաջ մասնակիցները ստանում են հրանգավորում, որ խմբի ղեկավարից, այսինքն տվյալ դեպքում ինձ առաջ ոչ մեկ չանցնի, ու խմբում լինում է նաև հետնապահ, որ իրանից հետ ոչ մեկ չընկնի։ Հիմնականում քայլում ենք ամենաթույլ մասնակցի տեմպով, դանդաղ, մի շարքով, եթե լեռնային արահետներով ենք քայլում, քայլում ենք մի շարքով, որովհետև դա ավելի անվտանգ է և այդպես խմբի ոգին է արտահայտվում, որ մենք արշավի ժամանակ բոլորս մի օրգանիզմ ենք ու բոլորս պետք է քայլենք մի տեմպով, որպես մի մարդ, մի խումբ, մի օրգանիզմ։ Եղել են մարդիկ, ովքեր օրինակ սարիկեսից չեն կարողացել բարձրանան, խմբի մասնակիցներից մեկի հետ օրինակ իջել են ներքև, բայց դա էլ չի խանգարել նրանց, որ շարունակեն արշավները։ Իրանք ուղղակի հասկացել են, որ օրինակ լեռնագնացությունը իրանց համար չի, բայց օրինակ կիրճերով արշավներին միևնույնն է, իրանք մեր հետ մասնակցում են։ Երփին գյուղի կողքը գտնվող սարը, կիրճը և գետը կոչվում է շրեշտ, շրեշտի սար, շրեշտի կիրճ, շրեշտի ձոր, որովհետև այդ տարածքում շատ է աճում շրեշտ բույսը։ Շրեշտի կիրճի արշավը իրականացնում ենք համեմատաբար տաք եղանակին, ձմռանը չենք գնում, որովհետև լիճը սառած է լինում։ Նենց եղանակ ենք ընտրում, որ գնանք համել լիճը տեսնենք։ Լիճը կոչվում է Վարդանեսի լիճ, կամ ինչպես Քաջբերունին է նշում, այդ անունը աղավաղված է, միգուցե դա հենց հին Վարդենի գյուղն է, հետո օտարազգեր եկել բնակվել են այդ տարածքում, անունը աղավաղել են։ Քաջբերունին նշում է, որ լճի ջուրը դուրս է գալիս տակից, այսինքն աղբյուրներ կան, և նաև փոքր առուներ են լցվում, տենց է պահպանվում, բայց ինքը 19-րդ դարից սկսած արդեն որպես ջրամբար է օգտագործվում, ու լճից դեպի ներքև Շրեշտի կիրճով գտնվում է Հեշին գյուղը և Չիվան, այսինքն Հեշին գյուղը նախկին գյուղ է եղել, հիմա չկա այդ գյուղը, ու ջրամբարից գնացող ջուրը ոռոգել է այդ երկու գյուղերը։ Շրեշտ սարի շուրջն ենք մենք արշավ իրականացնում, Շրեշտ սարը Ելփին գյուղից է լավ երևում, սարի գագաթին կա բերդ, նրբուն բերդը, բերդից ավերակներ մնացել է դեռ, մի քանի պատի շարվածքներ կա, այսինքն եթե բարձրանաք սարի գագաթ, կարելի է տեսնել։
19-րդ դարի ճանապարհորդ Քաջբերունին իր ճանապարհորդական նկատողություններ գրքում հիշատակում է, որ բացի Ելփին գյուղից Շրեշ ցարի շուրջը գոյություն է ունեցել նաև եւս 4 գյուղ, որից ոչ մեկ հիմա գոյություն չունի, միայն ավերակներն են պահպանվել։ Այնտեղ Շրեշտի կիրճում կա երկանքի քար եւ խաչքարեր եւ այլն, այսինքն երևում է, որ հայկական գյուղեր են եղել եւ ավերակները մնացել են։ Երթուղին անցնում է լեռնային արահետներով։ Շրեշտի ձորը ինչով է հետաքրքիր, որ ինքը հայտնի չի որպես տուրիստական երթուղի, ու Շրեշտ անունը ոչ մեկին այսօր ոչ մի բան չի ասում Հայաստանում։ Մենք այս ուղղությունը փորձում ենք զարգացնել նրա համար, որպեսզի աշխարհագրական տուրիզմը զարգանա ու աշխարհագրական անունները ավելի շատ մարդիկ իմանան, ու ասենք գնալուց բայրը ասում է, որ գնում ենք օրինակ Ելփինի ձորը, այլ իմանան, որ դա Ելփինի կիրճն է, իսկ Շրեշ ցարի հակառակ կողմում Շրեշտի կիրճն է։ Ելփին գյուղում մի հատ հետաքրքիր առասպել կա, բոլոր գյուղացիները համոզված են, որ իրենց սարերից մեկի գագաթից երևում է Վանա լիճը։ Այդ սարի անունը հենց Դիտվան է, մենք արշավ ենք իրականացրել Դիտվան ու սարից նայել ենք դեպի Վանա լիճ, որ իրականում տեսնենք, համոզվենք երևում է, թե ոչ։ Դե մի քիչ մշուշոտ էր, մենք չտեսանք, բայց շատ ուզում ենք հավատալ այդ առասպելին, որ իրականում երևում է։ Համենայն դեպս գյուղացիները բոլորը համոզված ասում են, որ դա այդպես է, ու ասում են, որ մի օր կա, որ եթե կարողանաս բախտդ վերի հենց այդ օրը հայտնվես Սարի գագաթին, այդ օրն է երևում։ Ու գագաթը հետաքրքիր է, որ ինչ որ պաշտամունքային նշանակություն ունի, որովհետև հենց մատուռը կառուցել են հենց Դիտվան Սարի գագաթին։ Իսկ անունն էլ դա արդեն պարզա, որ Դիտվան, այսինքն Դիտիր Վանը։
Ըստ լեգենդի շրեշտ սարի վրա գոյություն ունի քարանձավ, որտեղ գանձեր են պահել ու տարբեր ճանապարհորդներ ու իշխաններ ուզեցել են գտնել, բայց ոչ մեկին չի հաջողվել։ Ասինակա, հանի վերջից գնա։ Որ կսե, իստամբուլ, սիրտս կթնդա, որ կսե, իստամբուլ, սիրտս կթնդա, ասինգով, ասեցի, ու հապես։